իբրև նկարիչ կպատկանին ֆրանսիական արվեստին, սակայն իմ բոլոր գործերուս մեջ անշուշտ հայ կմնամ։ Չէ՞ որ մենք ամենքս մեր ժողովրդի բեկորներն ենք։ Գառնիկ Զուլումյան, նույն ինքը Գառզուն, ֆրանսահայ նշանավոր նկարիչ, բեմանկարիչ, ֆիգուրատիվ արվեստի վարպետ է։ Գեղանկարչության մեջ նա սեղնաբույժ էր, քանդում էր անոթային շարանի վերջին պտույտին չհասած, երբ նրա հոգիների կծիկները, նրա կտավները մասուրի բույր ունեն, որ աճում է թփերով քարքարոտ հողում։ Ծնվել է 1907 թվականին Հալեպում, կրթությունը ստացել Կահիրեի գալուստյան վարժարանում, ապա 1924 թվականին կրթաթոշակի շնորհիվ ուսումը շարունակել է Փարիզում։ Գառզուն հետևել է արվեստի նորագույն միտումներին, ստեղծել ինքնատիպ ոճի բնանկարներ, դիմանկարներ, նատյուրմորտներ։ Նրա գործերին բնորոշ են կարմիր, կանաչ, կապույտ հյութեղ մակերեսներն ու մութ ֆոները։ Չնայած Գառզուի արվեստում դոմինանտությունը պատկանում է ուրվագծին, գույնը նրա համար կարևոր արտահայտչամիջոց է։ Նրա հորինվածքների մեծ մասը հիմնված է գունային հարթությունների, որոնք արտացոլում են երկինքը, հողը, ծովը և ցանցահյուս նախշերի հակադրության վրա։ 1950-ական թվականներից սկսած Գառզուն մեծ համբավի արժանացել, երբ ի հայտ են եկել նկարչի մարդասիրական աշխարհայացքը, հակապատերազմական տրամադրությունները խորհրդանշող պատկերները, լքված և ավերված պալատներ, նավահանգիստներ, երկաթուղային կայարաններ, որտեղ արտացոլված է ամայության և տագնապի զգացողությունը։ Գառզուի գործերում իրականությունը ասես կերպարանափոխվել, վերածվել է եռանդագին և նրբագեղ գծերի։ Նրա գծանկարի կարևոր խնդիրներից է արարել ինչ-որ տիեզերական տագնապի և դրախտային զգացման խորհրդավոր մթնոլորտ։ Հանրահայտ գործերից են երազների ծովախորշը, Վենետիկ, բուժիվալի լքված պալատը, ապոկալիպսիս, երկաթուղի, երկրային դրախտ, լքված նավահանգիստը, քաղաքը և այլն։ Գառզուն հայտնի է նաև որպես բեմանկարիչ, ներկայացումները ձևավորել Փարիզի ազգային թատրոնում, Կոմեդի ֆրանսեզում, Գրանդ օպերայում, Միլանի Լասկալայում, որոնցից ուշագրավ են Ժան Ֆիլիպ Ռամոյի Բարեկիրթ հնդիկներ, Շարլադանի Ժիզել և այլ բեմադրություններ։ 1966 թվականը Գառզուի կյանքում լինում է կարևոր և անմոռանալի։ Նա իր տիկնոջ հետ առաջին անգամ այցելում է Հայաստան, և հայրենիքում կազմակերպում է ապոկալիպսիս, երկրային դրախտ, Պրովանս, ամառային լույս վիմագրական շարքերից կազմված անհատական ցուցահանդեսը։ Իսկ այժմ նրա մի քանի գործ ցուցադրվում են Հայաստանի ժամանակակից արվեստի թանգարանում։ Վարպետն իր մահկանացուն կնքել է 2000 թվականին Փարիզում։